Միշտ սպառնալիք էր գալիս, որ եթե գրիչի անունը չտաս, քեզ կարգապահական կհրավիրենք, եւ 20 տարի ինձ կանչեցին կարգապահականի եւ 20 տարի ես հրաժարվեցի գնալուց, որովհետեւ ասեցի ես ուր կամ, եւ մի հատ հետաքրքրական նամակ գրեցի իրենց այն ժամանակ, երբ որ ինձ կանոնի են կանչում, իրենց նամակ գրեցի, որ ձեր մեջի այս խախտումները, պղծությունները, անբարոյականությունը երբ որ ուղղեք, այն ժամանակ դուք էլ կարիք չունեք ինձ կանչելու, ես կգամ։ Բայց այսինքն սպառնալիք են ուզում անել, այսինքն եպիսկոպոսներին կարգալույծ են անելու։ Սրանց համար արժեք չունի եպիսկոպոսությունը։ Եթե Քրիստոս արժեք չի ներկայացնում իրենց համար, եպիսկոպոսական կարգը իրենց համար ի՞նչ է։ Մենք չմոռանանք իր շատ հատկանշելի կարգալուծումներից մեկը, որ կատարեց եպիսկոպոսների մեկի նկատմամբ, Մոսկվայի Տիրան Սրբազանի նկատմամբ, այնտեղ, չգիտեմ, մեր ունկնդիրներին հավանաբար ծանոթ է, ինքը օդակայանի մեջից հեռախոսով կարգալույծ արեց Սրբազանը, Տիրան Սրբազանը։ Այսինքն եպիսկոպոսությունը պաշտոն իրենց համար խաղալիք է։ Երբ Դու մեկ եպիսկոպոս չես կարող կարգալույծ անել։ Եպիսկոպոսը բարձրագույն իշխանություն է մեր եկեղեցու մեջ։ Եվ դու պարզապես կոչվում ես եպիսկոպոսապետ։